Առաջին անգամ Հայաստանում երեխաների համար նախատեսված հավելված, որը կօգնի ճիշտ օգտագործել դրամը, նաև խնայել։ Իդրամ ընկերության նոր արարությունը Իդրամ Ջունիորն է, սա վճարահաշվարկային դրամապանակ է, որի միջոցով ծնողները կարող են կանխիկ գումարի փոխարեն անկանխիկ միջոցներ տրամադրել իրենց երեխաներին, նաև միաժամանակ վերահսկել նրանց ծախսերը ցանկացած վայրից։ Նաև հնարավորություն է տալիս անկախ հեռավորությունից հեռավար տարբերակով, օրինակ, իրենց երեխային գումար փոխանցել, երբ նա ունի դրա կարիք։ Կարծում շատերս ենք բախվել այդ խնդրի հետ, երբ երեխան մի վայրում է գտնվում, մենք մեկ այլ վայրում և իրեն շտապ գումար է անհրաժեշտ։ Մենք այս հավելվածի միջոցով հնարավորություն ենք ունենալու լուծել նաև այս խնդիրը։ Առանց ծնողի իմացության երեխան չի կարող օգտագործել ոչ մի դրամ։ Իդրամ Ջունիոր հավելվածում գրանցումից օգտագործում ծնողների իմացությամբ մասնակցությամբ է։ Համակարգի աշխատանքի անվտանգությունը առաջնահերթություն է։ Առաջի փուլում հավելվածում փոխանցումները, որոնք կարողանալու են երեխաները ստանալ, իրենք սահմանափակ են լինելու և դեռևս միայն ընտանիքի անդամներն են կարողանալու այդ փոխանցումները անել։ Անվտանգային հարցը մեզ համար շատ կարևոր է, ծնողը հանգիստ է լինելու, որ ամբողջությամբ կարող է տիրապետել երեխայի ֆինանսական շարժին, այսպես ասած, իսկ երեխան ժամանակակից հավելվածից օգտվելով հարմար իրեն պարզ տարբերակով միևնույն պահին գիտի, որ միշտ ծնողը իր կողքին է։ Իդրամ Ջունիորը նախատեսված է 8-ից 14 տարեկանների համար, հավելվածն այս պահին թեստավորման փուլում է։ Ընկերությունը վստահեցնում է հաշվի կառնեն երեխաների, նրանց ծնողների կարծիքները։ Հավելվածը ստեղծելիս գործակցել են նաև հոգեբանների հետ։ Իրենց հետ խորհրդակցելով մենք հասկանում ենք, ինչ գույններ կարելի է օգտագործել ընդհանրապես, նաև բարեր շեշտադրումներ։ Իդրամ Ջունիորը կգործարկվի շուտով, դրանով անհպում վճարումներ հնարավոր կլինի կատարել բոլոր կետերում, որտեղ կան Իդրամ վճարային համակարգեր։ Հայկ Նավասարդյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։